Այս ամենամիլիտարիզացված կետերից մեկը տարածաշրջանում հիմա Նախիջևանն է։ Մենք շատ լավ գիտենք, որ այնտեղ գտնվում է թուրքական բանակը, բայց ադրբեջանական համազգեստով, եւ բացի նրանից արդեն ավելացավ պաշտոնական թուրքական բանակը այնտեղ, այս ձեր նշած զորավարության շրջանակներում։ Եվ մենք ունենք ապացույցներ այդ մարդկանցից, ով եղել է Նախիջևանում վերջերս, ոնց որ նաև ձեր մոտ դրա մասին խոսացել ենք, ինչպես Նախիջևանում երկու անգամ լայնացրել են ճանապարհը դեպի Հայաստան։ Նշանակում է, որ իրանք նախատեսում են բացել այսպես կոչված միջանցքները, չէ, տարբեր մարշրուտներ կան Հայաստանի միջոցով։ Եթե մինչև այդ մեկ ճանապարհ կար դեպի Հայաստան եւ մեկ ճանապարհ Հայաստանից, հիմա երկու անգամ այդ ճանապարհը մեծացել է։ Ու այդ համար դե պատկերացնում եք պետության տեսանկյունից, դու ներդրումներ ես անում ինչ որ լուրջ ենթակառուցվածքին, ուրեմն ինքը ինչ որ պիտի մեկ նպատակին ծառայի։ Եվ այդ ճանապարհը Նախիջևանից գնում է դեպի Հայաստան եւ արդեն մոտ է ավարտին։